Թեոդորոս Սալահունի 276 թվականին Սասանյան Պարսկաստանը ժամանակավորապես գրավեց Հայաստանի մեծ մասը։ Տրդատ III թագավորը ստիպված հեռացավ հայրենիքից և մնաց հռոմեացիների մոտ։ Հայոց նախարարներից ոմանք հնազանդվեցին Սասանյաններին, նրանցից մեկն էր Սալահունյաց գավառի տեր Սուրենը, որը կամ թագավորական տոհմից էր, կամ էլ նրա խնամին։ Նա Պարթենից հին դղյակի մոտ իրանով ավան էր կառուցել, որը հետո կոչվեց Զուրեն։ Այս գավառը մեծ հայքի սամանաեզրին էր փոքր հայքի հետ, որն այն ժամանակ հարկատու էր Հռոմին։ Սուրենն Աթենադորոս անունով որդի ուներ, որը ծնվել էր 269 թվականին։ Նա 15 տարեկանում ծանր հիվանդացավ։ Ծնողները բոլոր աստվածներին զոհեր մատուցեցին, բայց ապարդյուն։ Տղան 7 տարի շարունակ տառապում էր։ Աղվիթան տղայի մայրը, որը պարկեշտկին էր, Սիկիբիղոն լճի ափին մի գեղեցիկ վայրում տուն կառուցեց և սկսեց որդու հետ այնտեղ ապրել։ Աղբյուրի մոտ նա նաև պատսպարան կառուցեց տառապյալների ու հիվանդների համար, որտեղ 35 մարդ էր ապրում։ Նրանց թվում էր Դասիկ Դասիոս անունով մի ծերունի, որն ընկերացավ Աղվիթային ու նրա տղային։ Նա հաճախ սրինգ էր նվագում և մեծ հայճույք պատճառում բոլորին։ Ծերունին քահանա էր, բայց գաղտնի էր պահում այդ։ Նա իր ընկերների հովիվը դարձավ և նրանց քրիստոնյա դարձրեց։ Աղվիթան և որդին նույնպես գաղտնի լսում էին նրա քարոզները։ Մոտակա ավանում կային հեթանոս աստվածների, Հերակլես Վահագնի և մյուսների մեհյանները։ Քրմերն ու ժողովուրդը հորդորում էին Աթենադորոսին, որ նա աստվածներից բժշկություն խնդրի։ Հայրը նույնպես նրան համոզում էր զոհեր մատուցել, բայց տղան համառորեն հրաժարվում էր։ Անցան տարիներ։ Մի օր Սալահունյաց գավառ եկավ Գերիզայից դեպի Արտաշած գնացող զորագունդը։ Զինվորները տանում էին մի մարդու, որը չէր հնազանդվել թագավորին։ Նրան պետք է գցեին մահապարտների բանտը։ Այն մարդը Գրիգորն էր, մոտ ապագայի հայոց լուսավորիչը։ Շատերն էին ուզում տեսնել նրան, իսկ երբ իմացան, որ նա որդին այն մարդու, որ սպանեց տրդատի հորը Խոստրովին, ցանկացան անհապաղ մահվան դատապարտել նրան։ Զինվորները ստիպած Գրիգորին տարան առավել ապահով ճանապարհով։ Դասիկը ընկերների և Աթենադորոսի հետ մոտեցավ Գրիգորին և գաղտնի տեղեկացրեց, որ իրեն ընկերակցող իշխանորդին ծպտյալ հավատացյալ է։ Մինչ այդ Դասիկն ու իր ընկերները արդեն լսել էին Գրիգորի խոստովանությունը։ Գրիգորը քաջալերեց ծեր քահանային և պատվիրեց, որ պատանուն տանի մոտակա աղբյուրը և այնտեղ մկրտելով նրան անվանի Թեոդորոս, որ նշանակում է Աստվածատուր։ Քահանան կատարեց Գրիգորի կամքը, մկրտվեց նաև Թեոդորոսի մայրը, և նրանք իրենց ձորակը, որն Արբենուտ էր կոչվում, դարձրեցին տաճար ծառածածուկ։ Այս իրադարձությունները կատարվում էին հայոց հեթանոսության մայրամուտին, երբ տրդատ թագավորը դեռ հալածում էր քրիստոնյաներին, և գավառապետները նույնն անում էին իրենց գավառներում։ Սուրեն գավառապետը դեռևս չգիտեր որդու քրիստոնյա դառնալու մասին և զարմանում էր, թե ինչու որդին չի գնում պատվելու աստվածներին և զոհ մատուցելու նրանց սեղաններին։ Իսկ երբ իմացավ որդու դարձի մասին, 6 ամիս շարունակ փորձեց համոզել նրան, որ վերադառնա իրենց աստվածներին, բայց որդին չլսեց հորը։ Սուրենը դարձավ բռնակալ, հալածող, դահիշ և սպառնալ տանջել Թեոդորոսին, սակայն նա դարձյալ չհրաժարվեց քրիստոնեությունից։ Հուսահատ հայրը որոշեց սոսկալի մահվան դատապարտել տղային, նույնիսկ Աղվիթան չկարողացավ փոխել ամուսնու վճիռը։ Թեոդորոսն իմանալով հոր վճռի մասին, փախավ և 7 օր թափառելով ուժասպառ ընկավ Սեղեմնուտ զորակում։ Հայրը երկար փնտրեց նրան և գտած ծառի տակ ընկած։ Նա վերջին անգամ հարցրեց Թեոդորոսին, կատարելու է արդյոք իր պահանջը, թե ոչ։ Թեոդորոսը մերժեց և հայրը սրով սպանեց նրան։ Իմանալով նահատակության մասին, սպանման վայրը եկան Դասիկը, նրա ընկերները պարկեշտ կույսեր և քահանայական ու մարտիրոսական պաշտոն կատարեցին, աղոթեցին, հետո թաղեցին նահատակին։ Նրա գերեզմանին պարզ մի խաչ դրեցին։ Նահատակությունը կատարվեց 296 թվականի մայիսի 11-ին, այն ժամանակ Թեոդորոսը 27 տարեկան էր։ 4 տարի անց մահացավ նահատակի հայրը և մարդիկ անիծեցին նրա հիշատակը։ 301 թվականին հայերը պետականորեն ընդունեցին քրիստոնեությունը։ Գրիգոր լուսավորիչը գնաց Կեսարիա ձեռնադրվելու։ Ճանապարհին նա անցավ Սալահունի գավառով, գտավ ծերունի քահանային և հարցրեց Թեոդորոսի մասին։ Դասիկը լուսավորչին տարավ և ցույց տվեց նրա նահատակության տեղը։ Գրիգորը նույն տեղում մատուռ կանգնեցրեց, այնտեղ ամփոփեցին սրբի նշխարները։
Սա Հռիփսիմեի մատուռից հետո առաջին վկայարանն էր Հայաստանում։ 7 տարի անց մահացավ Թեոդորոսի մայրը, նա դարձել էր որդու մատուռի սպասավորը։ Մորը թաղեցին հենց այդ մատուռի դիմաց։ Նրա գերեզմանի հարևանությամբ թաղվեց Դասիկը։ Դարեր անց այստեղ եկեղեցի կառուցվեց, որը Գորոփու Սուրբ Թորոս է կոչվում։